Ասել եք մի օր սպասեք, ամենը դե անոն արդեն բարձած է, ես չեմ ուզում այդ անոն նորից վեր արտադրեմ։ Իմ համար բավականին տհաճ է։ Ինչքան գումար։ Բայց ամեն դեպքում գիտեք ու մասին է խոսքը։ Չգիտենք, պարոն։ Ձեր կարծեք։ Ձեր կարծեք, նամակ Արարատի նախկին մարզպետի է։ Մնացածի մասին հետո։ Ինչքան գումար է շորտել։ Չի շորթել, ցանկացել է շորթել։ Դե չգիտեմ ինքը որոշում է, նորից քննությանը կհայտնի։ Իսկ ինչու է հիմա այդ է։ Հիմա ժողովի չբացեց, ինչու հիմա է ներկայացնի, ինչ որ բանից։ Երեխեք, ես ձեզ բազմաթիվ անգամ ասել եմ, նորից մի անգամ կրկնում եմ։ Ես արժանավայել կյանքով եմ ապրել եւ իմ ամբողջ աշխատանքային ուղին անցակացել շատ մաքուր, ամբից, նորմալ ես զբաղվել եմ իմ գործով, ուրիշ ոչ մի չարաշահում չեմ արել։ Դրա համար խիղճս հանգիստ է։ Իսկ այս ամեն տեսակի զրպարտությունները, այս փորձերը, ինչ որ իրանց բերել, դնել, համադրել մի մարդու կողքի, որի արժանիք իրենք չունեն։ Ես դա երբեք թույլ չեմ տալու, քննության տասկում կտեսնեք։ Բայց դուք ինչ ասում եք, ես ինձ տալուց խուսափում եք։ Ինչ կարողություն ունեմ, դրա համար ունեմ համապատասխան բացատրություն եւ արդարացում։ Պետական պաշտոնս Հայաստանում ինչպես ցանկացած մարդ Հայաստանի քաղաքացի իրավունք ունի ունենա սեփականություն։ Ծառայությունը կարծեք, ցանկացածն է խնդիրը։ Ես ասի, ես խոսեմ սեփականություն ունենալու տեսանկյունից եւ կհիմնավորեմ։ Հիմա ուղղակի նիստեմ մտնում, երեխեք, չեմ ասում։ Հետո եթե հարցնեք, ես ձեզ պատասխանեմ։ Դե ասեմ, հերիրակներ եմ բոլորը, ես ձեզ ո՞նց պատասխանեմ։ Ոնց բացատրեմ ձեզ, որ ասում եմ։ Ժողովուրդ, ես մաքուր մարդ եմ եւ մաքուր եմ ապրել եւ իմ խիղճը հանգիստ եմ, միշտ հիշեք, որևիցե օրենքի առջև պատասխան տալու խնդիր ես չունեմ եւ չեմ ունենալու, որտեւ ես մաքուր եմ ապրել։ Ես իմ բոլոր առարկների համար պատասխանատու եմ։ Ես ձեզ բազմաթիվ անգամ ես հայտարարել եմ, ձեզ մի անգամ եմ հայտարարում։ Ու ոչ մեկը թող չփորձի իր անունը բերի համադրի մեջ։ Գնացեք ծնդավայր, Արտաշատ եւ հարցրեք, ովովա ձեզ բոլորը կփոսածան։ Բոլորը ու մասին։ Ես մնացածը հարմար չեմ գտնում ուղղակի ասեմ։ Ինչու նախքին չեք ասում։ Դե չգիտեմ։ Հանրապետական իշխանության։ Ես միշտ մա լուրջ չեմ վերաբերվել ուղղակի։ Հիմա հասկացա, որ լուրջ է, վարկաբեկելու խնդիր ունեն մարդիկ եւ պարզ հայտարարում եմ, որ ես կորցնելու ոչինչ չունեմ։ Իրան ավելի լավա վարկաբեկեմ, իշխանությունը փոխվի, ժողովրդի մոտ տպավորությունը դիմողը շատ փոքրիկ անձնավորություն չի, նույնիսկ չգիտեմ ինչա։ Միաբջիջ մի մարդա, որից փորձի վարկաբեկի իմ ամբողջ տարիների վաստակը նսեմացնի։ Ոչ մեկ այս երկրում այդպես բան չի կարան։ Հագիստ եմ։ Ես հագիստ եմ ապրել, ժողովրդին ճանաչում եմ եւ քիչ հագիստ եմ։ Կտեսնեք քննության։